Ողջույն։ Մոտ 1 ժամ ուղիղ եթերով դիտելով հանուն հայրենիքի սկիզբ առած շարժման երթը ուշագրավ արձանագրում արեցի։ Գրեթե չկար ավտոմեքենա, որ անտարբեր անցներ երթի մասնակիցների կողքով։ Վարորդները, ուղևորները ձեռքերը պատուհանից դուրս են հանում, ի նշան ողջույնի։ Անցորդները ողջագրվում են բաքրած սրբազանի հետ։ Շատ կարևոր է ճիշտ գնահատել այս շարժման իմաստը։ Սա արժանապատվության վերականգնման պայքար է։ 2020-ից հետո ուշքի չենք գալիս, տրամադրություններս չի բարձրանում։ Այնքան մեծ կորուստներ ենք ունեցել, որ անտարբեր ենք դարձել մյուս կորուստների նկատմամբ արդեն։ Ու դրա համար էլ 2020 թվականից հետո չի եղել այդպիսի տարի, որ չհանձնեն։ Մարդիկ ուզում են դադար տալ հանձնումներին։ Այսօրվա Հայաստանը Նիկոլենք կառուցել են իրենց ճաշակով, իրենց բնույթով, խայտառակված, փնթի, կիսատվող, խեղճ, կզած, բայց արժանապատվություն ունեցողները չեն հաշտվում դրա հետ, ու արդեն 4 տարի փորձ են անում երկրից մնացած մասը փրկելու։ Կպականները ընդհակառակը ատամներով պահում են իշխանությունը, դրա համար էլ ամեն քայլի դիմում են վարկաբեկելու այն։ Իհարկե Նիկոլենք մնացել են 2018-19 թվականների քարոշչության տակ եւ համառորեն չեն ուզում ընկալել, որ չկա մի որևէ անձ, գործիչ, որ ավելի բաթ անուն ունենա Հայաստանում, քան ԿՊԱԿ-ն կոչվելն է։ Չկա որևէ քարոշչական հնարք, որ կարող է մարդկանց վանել ազգային շարժումից, ինչ էլ հորինեք մարդիկ հոգնել են արդեն։ Հոգնել են Նիկոլից, ԿՊ-ից, հոգնել են անվերջ կորուստներից, հանձնումներից, արդարացումներից, անվտանգության բացակայությունից, ձեր ստերից։ Վերջին տարիներին եղել են մի քանի ընդդիմադիր շարժումներ, որոնք մեկը մեկից ուժեղ են եղել, բայց սա այլ է, սա քաղաքական չէ, չնայած որ հետապնդում է քաղաքական նպատակ։ Սա ամենամեծ պոտենցիալ ունեցող շարժումն է, ազգային է, ժողովրդինն է։ Գուցե նրա համար, որ միավորողը հայ առաքելական եկեղեցին է, միավորում է մեր տեսակը վերագտնելու համար։ Վերջին տարիներին շատ են չէ խոսել, որ մեզ պետք է բացառիկ միասնություն այս տարանջատված վիճակը փոխելու։ Միասնականությունն է, որ մեզ պետք է։ Որքան երթը մոտենում է Երևանին, նրա թափը ավելի է երևում։ Ամեն քայլի նոր աջակցություն են ստանում, ու կապ չունի, թե քանի հոգի են տվյալ պահին քայլում դեպի Երևան։ Շատ-շատ են աջակցում եւ սպասում գլխավոր իրադարձությանը մասնակցելուն, ու բնականաբար իշխանությունը անհանգստանում է, կասեի վախենում են։ Մի սրանց նայեք, զանազան վարկաբեկիչ նյութեր են հրապարակնետում։ Իշխանությունը, եթե իրականությունից կտրված չլիներ, պետք է ինքը իրեն մի հարց տար. ինչու հանգիստ չի երկիրը։ Նրանք ընդամեն իրենց արդարացնելու համար ասում են աթոռակռիվ է։ Լավ, բայց ինչի համար է աթոռակռիվ։ Ասում են հերիք է, դուք ուտեք, թողեք մի քիչ էլ մենք գանք թալանենք։ Մեր ազգուտակին սարքենք մեծահարուստ դեպուտատ ու նախարար, ով դուր չի գալիս բանդ տանենք, խնդալու է եկեղեցի, մայրաթորը, հայ առաքելական եկեղեցին աթոռակռիվ է անում։ Չէ, մարդիկ ձեզ 4 տարի մատնացույց են անում, որ սխալ գիծեք բռնել, կործանի չէ, ձեզ բացատրում են, որ նա ճիշտ ու սխալը, թող լսեիք, ականջալուր լինեիք, ոչինչ չէ կարել, հասցրել եք աղետի, էլի զիջումներից եք խոսում, ու նորմալ է, որ հիմա գալիս են պատասխան պահանջելու։ Այն ժողովուրդը, որ սրանից 6 տարի առաջ ձեզ էին սատարում, այսքան աղետներից հետո ասում են, հոգնել ենք, գնացեք։ Զոհվածի ծնողն ասում է, իմ տղուն դու տարել ես պատերազմ, դու զոհ ես տվել, դու ես սպանել, հիմա ես նստեմ ու նայեմ, թե ոնց ես մյուսների երեխեքի հետևից ընկել։ Ելել են ոտքի, որ հաջորդը չլինի։ Խնդրեմ, հենց այսօր ադրբեջանցիներին նվիրվող խողը ականազերծելիս էլի հայ զինվոր է վիրավորվել։ Մի քանի օր առաջ ևս մեկը վիրավորվել էր։ ՊՆ-ն ասում էր, կյանքին վտանգ չի սպառնում, անհոգ եղել։ Ոնց չի սպառնում։ Ոտն է կորցրել, քիչ է։ Քաղաքացիներից մի քանիս ասում էին, միացել ենք, որովհետև սրբազանը Աստծո մարդն է։ Այն մյուսն ասում է, 4 տարի սպասում ենք Հայաստանի ազատագրման այս օտարին ծառայող ուժերից։ Համերգի ժամանակ աշխարհարչակ վիրտուոզ ջութակահարն ասում է, ոմանք փորձում են մոռանալ կամ օրացության մատնել ազգին իր պատմական մշակույթից, ակունքներից։ Կարծում է, որ այդպիսով իմաստ չի ունենա ընդհանրապես գոյատևել որպես հայ։ Բայց սխալ է ասում։ Նրա ելույթը ծափերի է արժանանում,
Ընդհանրապես այս օրերին որտեղ միջոցառումը տեղի ունենում, բեմ են ելնում երիտասարդներ ու պլակատներ են պարզում, եւ հանդիսատեսի ծափերին են արժանանում։ Սա նշանակում է, որ ժողովուրդը կուշտ է ձեզնից, ուզում է գնաք, իսկ դուք ձեր նեղ անձնական շահերից ելնելով չեք խոշում հայ առաքելական եկեղեցուն էլ փորձել վարկաբեկել, վատաբանել, վիրավորել, ինչա թե ձեր 2 կոպեկ փողը մի քիչ էլ փախցնեք, որ ասեմ ձեր ասածները ինչ որ ազդեցություն է ունենում։ Դուք էլ տեսնում եք, որ հայանք է կարժանանում, բայց մեկ է շարունակում եք հույս ունենալով, որ մի բան կփոխի։ Չի փոխի, բայց ժողովրդին էլ ավելի կզայրացնի։ Դրանք նպատակին չեն կարող հասնել, որովհետև ժողովրդի պահանջը հենց ձեր ստերից ազատվելն է, ոչ թե մի հատ է լես առիթով լսել այն, ինչ ինքը շատ լավ հասկանում է։ Ես ընդհանեն այս առիթով շարժման մասնակիցներին, առաջնորդին կոչ եմ անում չկարդալ, չնայել թե ԿՊԱԿ-ները ու նրանց աջակիցները այն պայմանական ասած 8-6-4%-ը ինչ բարերով կփորձի վարկաբեկել։ Դրանք պետական բյուջեից ծնվող մարդիկ են, որ վախենում են զրկվել իրենց փողի աղբյուրից։ Այդ մարդիկ կարող է գրառումներ էլ անեն, սադրիչներ էլ ուղարկեն երթի մասնակցելու, ցուցարարների ոստիկանների սադրելու, ինֆորմացիա լսել, փոխանցելու, ամեն ինչ էլ հնարավոր է։ Բոլորիս հետաքրքրում է, չէ՞, Բաքրաթ Սրբազանը գալիս է երթով, որ ինչ անի։ Գալիս է պատասխան պահանջելու։ Եթե Նիկոլը որոշի ազնիվ լինել մի անգամ, պետք է դուրս գա այդ պատասխանը տալու։ Դա կլինի սպառնալիք, դա կլինի ծնկաչոք ներողություն, դա կլինի հրաժարական, թե ինչ, նա պարտավոր է դուրս գալ։ Բաքրաթ Սրբազանը Աստծո մարդն է, պատվիրաններով ապրած մարդ է, ու նա պատասխան է պահանջում բոլորի անունից, թե քեզ մերժողների անունից, թե քեզ հավատացած ես եւ հիմա մերժող 680 հազարի անունից, բոլորին խափել ես, պետք է պատասխանը տաս, ոչ թե մի ասուլի սրավիրես ու սկսես արթարանալ։ Նիկոլին հարցնում ենք, դու գիտես խաղաղություն հաստատելու ձևը, նա ասում է, զիջում եմ հույս ունենալով, որ կլինի, իսկ մենք ասում ենք, դա լուծում չէ, ու համախմբել են Բաքրաթ Սրբազանի շուրջ զիջումները կանգնեցնելու, մեր միջից ձեր բաժանած սև ու սպիտակը ջնջելու, համերաշխություն բերելու։ Ուշագրավ է, որ ԿՊԱԿ-ներին հավասար վայնասուն է բարձրացրել ադրբեջանական մամուլը։ Նույն ԿՊԱԿ-ների թեզերով նաև նրանք են պայքարում հանուն Հայաստանի այս շարժման դեմ, եւ արդեն խիստ կասկածներ կան, որ Ադրբեջանը միայն խոսքով չէ, որ կարող է աջակցել Նիկոլ Փաշինյանի իշխանությանը։ ԿՊԱԿ-ները արդեն հայտարարում են, թե Սրբազանը նոր մեկնարկած շարժման պատերազմ է բերելու։ Այս խոսույթից հասկացվում է, որ հնարավոր է վերջին փուլում Ալիևն ու Փաշինյանը մեկտեղ են պայքարը, Ադրբեջանը սադրանքներ սկսի սահմանին, գնա էսկալացիայի, փորձելով տապալել շարժումը, եւ արդյունքում ԿՊ-ն հնարավոր պատերազմի մեղքը բարձրի շարժման վրա։ Նիկոլը ամեն ինչ է պատրաստ իշխանությունը չկորցնելու համար։ Կարճ ասած, Հայաստանում մեկնարկած արժանապատվության շարժումից անհանգստացած են թե ԿՊ-ն իր ղեկավարով, թե ադրբեջանցիները իրենց ղեկավարով, երկուսն էլ կորցնելու բան ունեն։ Նիկոլը վախենում է կորցնել իշխանությունը, Ալիևը ևս վախենում է Հայաստանում կորցնել իր երազանքի իշխանությունը։ Նրանք երկուսն էլ պետք է դա կորցնեն։ Այս պայքարի հաղթանակի շնորհիվ է, որ մենք կարող ենք վերականգնել մեր գետնով տված արժանապատվությունը, հայրենիքը, եւ վերականգնվելու հույս ունենալ։